իրավունքները Ինչ իրավունք? Ինչ իրավունքով եք նկարում? Այսինքն Ինչ իրավունքով եք նկարում? Այսինքն ինչ իրավունքով? Այսինքն չեք հասկանում ինչ իրավունքով եք նկարում? Մի կպեք ինձ իրավունք չունեք ինձ կպնել Դուք իրավունք չունեք նկարահանելու գնացեք այստեղ Դուք չգիտեք ես իրավունք ունեք Մի նկարեք Վրա մի գոռացեք Ես կայանում եմ սկզբից Չեմ կպել ես այդ մարդու Կպետ կպնում ես Դուք փորձակ եք շարունակել Մի նկարեք Դուք իրավունք չունեք ինձ վրա գոռալ եւ այդպես խոսել ինձ հետ Ոստիկանին առանց իրա թույլտվության ծառայության մեջ դուք իրավունք չունեք նկարելու Ուրեմն եթե դուք օրենքը չգիտեք ես ձեզ ասեմ երբ որ մոտենում եք երբ որ մոտենում եք նախ պետքա ներկայանալ եթե իմանում եք Ես չեմ հեռանալու այստեղից Ո՞վ եք դուք Ո՞վ եք դուք, որ լրագրողը։ Դուք չեք ներկայացրել։ Դուք չեք ներկայացրել ձեր անձը։ Ես այս մարդը, այն մարդը բոլորս։ Իրավունքը ինչ իրավունքով են նկարում։ Եվ չի կարելի տենց, երեխեք, այդ մարդը դուք էլ եք մարդ, մենք էլ ենք Հայաստանի։ Ես գնում եմ, էլի գնում եմ, ես ցանկ ինչ ունեմ ձերին։ Ես չեմ համարում, որ դուք Հայաստանի Հանրապետության իրավունք։ Դուք ստրուկներ եք, բոլորս եք ստրուկներ։ Ավելի բաց։ Փոխարեն գնաց սահմանը ծառայեք, եկեք